Մերի Գրիգորյանի մահացած ծնկանի մայրն եք։ Ես ուզում եմ իմանալ դեպքն ինչպես է տեղի ունեցել, ինչ պահանջ ունեք իր ավապահներից եւ ինչպես է ընթանում նախաքննությունը։ Մերի Գրիգորյանը, լինելով 6 ամսական հղի, օգոստոսի 22-ին 22 թվականի ցավացել է իր ոտքը, ամուսինը տեղափոխել է Վանաձորի ծննդատուն, որպեսզի լինի հսկողության տակ, սակայն այնտեղ եղել են շատ անուշադիր, անփույթ, ուղարկել են տարբեր բժիշկների մոտ, սկզբնական շրջանում ստացել է միայն ցավազրկողներ, որից հետո ամսի 23-ին իր վիճակը ավելի է վատացել, այսինքն այդ դեղորայքը չի օգնել։ Եվ ամսի 24-ին հրավիրել են նաև նյարդաբան, թերապևտ, իր մոտ ախտորոշել են աջակողմյան լումբո իշագիա, որը եղել է սխալ ախտորոշում, այդտեղից նրան տվել են սխալ դեղորայք, չեն արել ոչ մի գործիքային հետազոտություն, լրիվ եղել է անտեր, անուշադրություն, անփույթ, մեկը մյուսին հրավիրելով ոչինչ չեն հասկացել, այդպես պահել են իրեն, տանջել են 2 օր, որից հետո օգոստոսի 24-ի գիշերը մահացել է նաև պտուղը, եւ նրանք անգամ չեն կանչել գլխավոր բժիշկների, չեն արել կիսարյան հատում, չեն օգնել իմ երեխային, 2 օր անդմեջ իրեն միայն տանջել են։ Հիմա իմ խնդրանքը, ես բողոքել եմ, շատ եմ բողոքել եւ դատի եմ տվել, հիմա իրեն նշանակվել էր փորձագետների փորձակնություն, հատուկ մասնագետների փորձակնություն, ես դրան սպասել եմ 1 տարի, հիմա փորձագետների եզրակացությունը պատրաստ է, եւ միանգամից մարտի 28-ին քնչական կոմիտեն մեղադրանք է առաջադրել Վանաձորի բժշկական կենտրոնի 3 բժշկի նկատմամբ, եւ բոլորը այստեղ մեր հիվանդանոցում ժխտում են, մեկը գցում է մյուսի վրա, ասում են, որ կապ չունենք, մենք մեղավոր չենք, բայց ես մինչև վերջ գնալու եմ, ես պահանջելու եմ, ես ամբողջ օրը զբաղվում եմ Մերի Գրիգորյանի գործով, ես թույլ չեմ տալու, միգուցե միշտ կործկել են, ծածկել են, պատասխանատվության չեն ենթարկել, բայց ես երդվել եմ Մերին, ու պիտի լինի արդարություն, ես պահանջում եմ, որ լինեն օբյեկտիվ, ես դիմում եմ եւ խնդրում եմ բարձրաստիճան մեր լիազորված մարմիններին, ես դիմում եմ հատկապես Աննա Վարդապետյանին, Արգիշտի Քյարամյանին, մեր շատ հարգարժան տիկին Անահիտ Ավանեսյանին, ես կուզենայի օրինակ իմ ուղերձը հղել իրեն եւ ասել, երբևիցե Վանաձոր բժշկական կենտրոնում ստուգումներ լինում են թե ոչ, վերահսկողություն կա թե ոչ, ես շատ կուզենայի, որ մի քանի բժիշկներ, հատկապես գինեկոլոգիայի բաժանմունքը, իրենք վերապատրաստումներ անցնում են, թե չէ, որովհետև շատ անտարբեր, շատ անուշադիր, անփույթ, չեն ուզում, շատ սառն են վերաբերվում անտարբեր հիվանդների նկատմամբ, ու իմ պահանջը ես կխնդրեի, ցավն այն է, որ այդպիսի բժիշկները մինչև հիմա աշխատում են, պետական գումար են ստանում, հոգում են իրենց կարիքները, որ մեր դեպքում սա արդեն 2 մահ է, այս դեպքում 20 տարեկան անմեղ աղջիկը եւ 6 ամսեկան դեռ չծնված պատրաստի պտուղը, Մերին օգոստոսի 5-ին անցել է նաեւ մոր եւ մանկան դոպլեր, եւ այնտեղ գրված է, որ ամեն ինչ նորմալ է, իր մոտ ամեն ինչ նորմալ է, հղիությունը նորմալ է ընթանում, որովհետեւ Մերի Գրիգորյանը ամեն շաբաթ գնացել է կանացի կոնսուլտացիաներին, եւ ես խնդրում եմ պատկան մարմիններին, բոլոր լիազորություն ունեցող մարմիններին կանգնել իմ կողքին, օգնել ինձ, ես շատ եմ խնդրում, որովհետեւ ես չունեմ ծանոթներ, չունեմ բարեկամներ, չունեմ գումարներ, որպեսզի ես կարողանամ ուրիշ ձև մոտենալ այս հարցին, ունեմ նաեւ մեկ մտավախություն, դեռ շարունակվում է քննությունը,
բայց շուտով գործը կմտնի դատարան, մտնելու է դատարան։ Ես շատ եմ խնդրում նաև դատարանի հարցով, որ լինի գոնե օբյեկտիվ, բարեխիղճ, մեծատառով մարդ, դատավորը լինի պատասխանատու, հանկարծ ինձ չխափեն։ Ես ունեմ շատ մեծ մտավախություններ, ինձ բոլորը հարցեր են տալիս, հարցնում են ինչ եղավ Մերի Գրիգորյանի գործը, գոնե մեկ անգամ պատժվեն, պատասխանատվության ենթարկվեն, որովհետև մենք չենք հավատում, մենք ապրում ենք հենց այնպես, մեր ամեն մի օրը չենք հասկանում, կարծես ուրվականներ, որ մերին տուն չի գալիս, ոչինչ չենք հասկանում, ոնց որ լինի մի հատ վատ երազ, չենք հավատում։ Գոնե լինի արդարություն, գոնե ինձ օգնեն։ Տիկին Լիանա, այդ բժիշկները հիմա շարունակում են աշխատել, թե արդեն… Այո, ես դիմել եմ շատ լրատվամիջոցների, ես դիմել եմ նաև բարձրաստիճան մեր պաշտոնյաներին, և ես խնդրում եմ, շատ եմ խնդրում և պահանջում եմ, որ այդպիսի բժիշկները շուտով կլինի 2 տարի ու իրենք աշխատում են, այդպիսի բժիշկները մանավան մահվան ելքով, մենք ունենք արդեն եզրակացություն, մենք ունենք բազմաթիվ փաստեր, ես սա ասում եմ հստակ և շատ վստահ, կա արդեն մեղադրանք, ինչու են իրենք աշխատում, այդպիսի բժիշկները իրավունք չունեն աշխատեն, անմիջապես պիտի դադարեցվեր իրենց լիազորությունները, բայց նրանք աշխատում են, պետական գումարներ են ստանում, և ուր է արդարությունը, ուր է մեր առողջապահությունը։ Տիկին Լիանա, այսինքն այդ բժիշկները ունեն մեղադրյալի կարգավիճակ, բայց շարունակում են Վանաձորի բժշկական կենտրոնում կրկին հղիներ սպասարկել, ճիշտ եմ հասկանում։ Այո, հիմա կան մեղադրանք առաջադրվել է, բայց նույն բժիշկները մեր Վանաձորի բժշկական կենտրոնի բոլորը աշխատում են, ու մերի գործը գիտեք ինչպես է, այսպես հերթով են, մեկը մի բժիշկի, տարբեր բժիշկներ, տարբեր մասնագետներ, այդպես իրենք եկել են, տեսել են, բայց սխալ ախտորոշումներ են արել, սխալ եզրակացություն են տվել, ոչ մի բանը, գործիքային հետազոտություն չի եղել, որովհետև մեր Վանաձորի հիվանդանոցը MRT չունի, նորմալ հետազոտությունները չի արվել, այսպես շատ սխալներ, շատ թերի աշխատանքներ է կատարվել, ու այդ բոլոր բժիշկները շարունակում են աշխատել, բոլորը։ Տիկին Լիանա, դատաբժշկական փորձակնության արդյունքները եկել են։ Դատաբժշկական փորձակնության արդյունքները եկել են։ Չէ, եկել են, ես գիտեմ, բայց իրենք գտնվում են քննիչի, մեր քննիչի և դատախազի հսկողությամբ, իրենց մոտ են գտնվում, իհարկե դա ինձ մոտ չի։ Այնտեղ ու մեր փորձագետները, ասեմ նաև, որ շատ մանրամասն, շատ օբյեկտիվ գրել են, ես իրենց շատ շնորհակալ եմ, շատ։ Ինձ բացատրել են, որ կողմնապահությունը իրենց կարծիքով չի եղել, որովհետև ինձ միշտ ասել են, որ բժիշկները հնարավոր է չբողոքեն, բժիշկները բժիշկներին միշտ, այսպես ասած, պաշտպանում են, բայց մեր դեպքում ինձ թվում է օբյեկտիվ եզրակացություն են ներկայացրել։ Եվ ապացուցվել է, այսպես ասած, հաստատվել է, որ բժիշկների մեղքը կա։ Այո, բժիշկների մեղքը կա, իրենք աշխատել են սխալ դիագնոզ են տվել, սխալ դեղորայք են արել, հենց այդ պատճառով էլ պտուղը 6 ամսական պատրաստի տղա երեխան օգոստոսի 24-ի գիշերը մահացել է պտուղը, և ես դիմել եմ Աստղիկ բժշկական կենտրոն, ես դիմել եմ Էրեբունի բժշկական կենտրոն, ինձ այնտեղ պատասխանել են, որ 25 շաբաթական հղիությունը հնարավոր է պահպանել, անում են կիսարյան հատում, երեխային պահում են այդ ակվարիումի հատուկ ակվարիումի մեջ, ու այդ երեխաները ապրում են, իրենք մեծանում են, 3-4 ամիս պահում են, հետո նորմալ վիճակով ճանապարհում են տուն, այսինքն իրենք եւ սպանել են 6 ամսական պատրաստի երեխային առողջ պտուղը, երեխան եղել է լրիվ առողջ, և 20 տարեկան իմ անմեղ աղջկան,
Ես այս ամենը անում եմ, որովհետև ես երդվել եմ մերին, ես թույլ չեմ տալու, բոլորը պատժվելու են, ես խոստացել եմ իրեն, ես չեմ կարող անտեսել, ես չեմ կարող հանգիստ նստել, և ես ամեն օր զբաղվում եմ, տարբեր աստիճանի մարդկանց, բարձրաստիճան մարդկանց, Անահիտ Ավանեսյանին, հիմա շատ եմ խնդրում, որ լինի հսկողություն, լինի կարգապահություն, ստուգեն իրենց, չգիտեմ, գնում են վերապատրաստումների, չեն գնում, ոնց են իրենք այդպես աշխատում, ու կամ մահվան ելքով, ոնց են շարունակում այդպիսի բժիշկները մտնել հիվանդանոց, ո՞ր է մեր առողջապահության նախարարությունը, պիտի չէ մի օր պատասխան տան, մի օր լինի կարգ ու կանոն, չէ, 20 տարեկան, մերին ուրախ, մերին ես չգիտեմ առույգ, ինքը մեր տան ծաղիկն է, մենք չենք էլ հավատում, չենք հավատում։ Որ թվականին էր դեպքը տեղի ունեցել։ Դեպքը տեղի է ունեցել 2022 թվականի օգոստոսի 25-ին, երբ որ իրենք արդեն ուղարկում էին մեզ Երևան, բայց մերի գիտակցությունը տեղն է եղել, մերի աչքերը տեղ լրիվ նորմալ, տեսողությունը, խոսքը տեղն է եղել, որովհետև մերի շատ խելացի, յուրահատուկ, ինքը չգիտեմ ոնց բնութագրեմ, ինքը լրիվ գիտակցությունը տեղն էր, ու մեզ ուղարկում են Երևան, մեզ բժիշկը ասեց նյարդաբանը, փոխանցել էր ավելի ճիշտ գինեկոլոգին մեր բժշկուին, Վանյան Ռուզաննային, ինքը ասեց դու գնում ես Երևան, գոտկային հատվածը MRT անելու, բայց դա եղել է լրիվ սխալ ախտորոշում, թերի ախտորոշում, և պատճառները եկել են լրիվ ուրիշ խնդիր ա եղել իրա մոտ, իրան նայել է նաև թերապևտը, ասեմ, որ թերապևտը եղել է թաղամասային թերապևտ, և լսելով, ընդամենը լսելով, ինքը ասել է, որ թոքերը լրիվ առողջ են, բայց թոքերը առողջ չեն եղել, ինքը եղել է, ունեցել է շնչառության խնդիր, իրա ու երեխան մահացել է հենց թթվածնի քաղցից է, պտուղը մահացել, եղել է սիրտթոքային անբավարարություն, լիքը, լիքը խախտումներ, լիքը սխալներ, չգիտեմ, որը հանգեցրեց մերի մահվան, հղի մահվան, իսկ երբ մենք Երևանում էինք, պրոֆեսոր Բլբուլյանը, երբ որ դուրս եկավ ռեանիմացիայից, ինքը ինձ ասեց, որ եթե դու գոնե մի օր շուտ ամսի 24-ին մերին բերեիք, ասեց ես կարող է իրա կյանքը փրկել, ես կանեի կիսարյան հատում, և կփրկեի 6 ամսական երեխային, դեռ չծնված 6 ամսական պտղին, և կփրկեի նաև մերի կյանքը, ինձ բացատրել են, որ հնարավոր է փրկել անգամ երկուսին, բայց այսպես պահելով, անուշադրությամբ, շուտ չտեղափոխելով, մեղքը գցելով մեկը մյուսի վրա, այդպես անփութությամբ, մենք այսօր կանգնել ենք այսպիսի փաստի առջև, ինչու, ուր են մեր նախարարները, որտեղ են պատկան մարմինները, ինչ շատ օգնել են մեր լրագրողները, որ ես շատ շնորհակալ եմ, բարձրաձայնել եմ, մերի գործը արդեն հանրային բարձրաստիճան աստիճանի վրա է, մերի լինելով պարուհի, ինքը Յանդան ստուդիոյի սան էր, պարում էր հարսանիքների, միջոցառումների, կնունքների, և այս հրեշտակի թևերը ինքը սարքել է իր ձեռքերով, մենք այս նկարը պատրաստել ենք իր համար, և այսպես մենք իր հետ խոսում ենք, իր հետ զրուցում ենք, չգիտեմ, չենք հավատում, մենք չենք հավատում,